Հանգիստալի արժեք դարձրեք Գարիկի մոտ, Palm Springs-ի մոտակայքում, Ինդիո քաղաքում։ Ամբողջովին նորոգված, հարմարավետ 3, 5 եւ 6 սենյականոց 5 աստղանի առանձնատներ մինչև 20 հոգու համար։ Բացօթյա կինոթատրոն, լողավազաններ, ջագուզիներ, մաղալներ։ Մոտակայքում լավագույն աուտլետներ եւ կազինոներ։ Դրախտային միջավայր լճի ափին, նավով զբոսնելու հնարավորությամբ ընտանիքների, ընկերների եւ զույգերի համար։ Զանգահարեք նախապես 707 777 77 11 կամ այցելեք garikimot.com։ Անմոռանալի հանգիստ, միայն ու միայն Գարիկի մոտ։ Եթերում հատուկ երգերն են, եւ մենք շարունակում ենք նկարահանումները Ինդիո քաղաքում Գարիկի մոտ լճի ափին գտնվող առանձնատանը։ Այսօր կկատարենք ոչ միայն փոքրիկ էքսկուրս գեղեցիկ այս լճով, այլև կվերհիշենք 1990-ականների գլխավոր հիթերից մեկը։ Գաղտնիք չէ, որ ջուրն առհասարակ բուժիչ հատկություն ունի։ Շատ մարդիկ նյարդերը հանգստացնելու համար գերադասում են հանգստանալ ծովի, օվկիանոսի կամ լճի ափին։ Ոմանք վայելում են ջրի կամ ալիքների խշշոցը, ոմանք էլ պարզապես իրենց մտքերն են փոխանցում ջրին։ Գտնվելով Ինդիո քաղաքում գեղեցիկ այս լճի ափին, հիշեցի 1990-ականներին գրված մի երգ, որը շատ հետաքրքիր պատմություն ունի։ Գրվել է մի երգչուհու համար, սակայն կատարել է մեկ այլ ուրիշը։ Мне влюбиться слишком рано, а быть может, слишком поздно. Никому не верю я, как прежде. Море счастья обмелело, и река любви замерзла. Но осталось озеро надежды. Озеро надежды, все как есть, прими. Никто не понял, ты меня пойми. Озеро надежды, имя назови. И скажи, куда мне деться от моей любви. Зеркало в прихожей, на гитаре лопнут струны. Я надену белые одежды, за собой захлопну двери, и однажды в полнолуние я приду на озеро надежды. За собой захлопну двери, и однажды полнолуние, я приду на озеро надежды. Озеро надежды, все как есть, прими. Пусть никто не понял, ты меня пойми. Озеро надежды, имя назови. И скажи, куда от моей любви. Ты прости меня, мой ангел, что хранил меня напрасно. Не могу я быть такой, как прежде. Озеро надежды, все как есть, прими. Пусть никто не понял, ты
любви. Palm Springs-ի մոտակայքում, Indio քաղաքում գտնվող գարիկի մոտ առանձնատներից այս մեկը, լճի մոտինը, առանձնանում է իր ներփաճաշակ և նորավոճ դիզայնով։ Երեք ննջասենյակներով գեղեցիկ այս տունը նախատեսված է 14 հյուրի համար։ Այն հարմար է թե ընտանեկան և բարեկամական, և թե ընկերական հանգստի համար։ Սիրահարված զույգերը ևս կարող են անմոռանալի դարձնել իրենց հանգստյան օրերը։ Հինգ աստղանի այս առանձնատունը հագեցած է ժամանակակից բոլոր սարքավորումներով։ Հարմարավետ խոհանոց, սպասկով և խոհանոցային բոլոր պարագաներով։ Նորավոճ լոգասենյակներ, հագեցած համապատասխան պարագաներով։ Հյուրասենյակ, առանձնահատուկ ջերմություն ստեղծող բուխարիով, մաքուր, գեղեցիկ և հարմարավետ ննջասենյակներ։ Ձեր տրամադրության տակ են այս մեծ լողավազանն իր ջագուզիով և կրակներով, բացօթյա խոհանոցն իր մանղալներով, հարմարավետ ամառային սեղան նաթորներով, արևապաշտպան հովանոցներով և շիզլոնգներով, կազբաղմունք երեխաների համար ևս։ Անմիջապես այս առանձնատանից դուք ունեք լճում նավով զբոսնելու հնարավորություն։ Դեսք մոտակայքում գտնվում են լավագույն աուտլետներն ու կազինոները։ Հանգիստ անմոռանալի դարձրեք միայն ու միայն գարիկի մոտ։ Ռուսական էստրադայի ամենահայտնի երգահան, բանաստեղծ և երգիչ Իգոր Նիկոլայևը վաղուց էր համագործակցում ռուսական էստրադայի պրիմադոննա Ալլա Պուգաչովայի հետ։ Նրանց համատեղ ջանքերի արդյունքում ծնվել են երգչուհու 1980-ականների գլխավոր հիթերը «Այսբերգից մինչև Դվեզվիզդի»։ 1990-ականների սկզբին Նիկոլայևը սկսում է համագործակցությունը իր ապագա կնոջ Նատաշա Կարալյովայի և մեր հայրենակից Իրինա Ալեգրովայի հետ։ Վերջինս իր մենելքչի կարիերան «Էլեկտրակլուբ» խմբից հետո սկսում է հենց Նիկոլայևի երգերով։ 1990-ականներին ճանաչված լինելու համար միայն հյուրախաղերը բավական չէին, գլխավոր նախապայմաններից էին տեսահոլովակները և իհարկե ռադիոյում այսպես ասած ռասկրուտկա լինելու առկայությունը։ Թե առաջինի և թե երկրորդի համար գումար էր հարկավոր, իսկ խորհրդային միությունը փլուզման եզրին էր, հետևաբար ժողովրդի մոտ գումար վաստակելու սահմանափակ հնարավորություն կար։ Արտիստները ստիպված, օգտագործելով իրենց փոքրիկ ճանաչումը, գումար վաստակում էին Ամերիկայի Միացյալ Նահանգներում ելույթ ունենալով ռուսախոս լսարանի առջև տարբեր ռեստորաններում։ Հաճախ կատարում էին իրենց երկացանկից դուրս երգեր։ Իրինա Ալեգրովան նոր էր վերադարձել Ամերիկայի Միացյալ Նահանգների հյուրախաղերից։ Երգչուհու համերգային ծրագիրը ամբողջությամբ կազմված էր Իգոր Նիկոլայևի երգերից։ Սակայն կար մեկը, որի հեղինակը Վիկտոր Չայկան էր։ Խոսքը «Տրանզիտնի պասաժիր» երգի մասին է։ Я так молила, позови, но ты молчал. Ալեգրովան և Նիկոլայևը հեռուն գնացող շատ նախագծեր ունեին, սակայն երգչուհու մտքով անգամ չէր անցնում, որ կոմպոզիտորը կարող էր խանդով լցված լինել երգչուհու ուրիշ կոմպոզիտորի երգը կատարելու հանդեպ։ Չէր էլ պատկերացնում, որ պատասխանհարվածը երկար սպասեցնել չի տա։ Իգոր Նիկոլայևը հրավիրում է Իրինա Ալեգրովային իր տուն։ Նրանք հարևաններ էին, ապրում էին նույն թաղամասում։ Ալեգրովան շտապում էր կոմպոզիտորի մոտ, նկարահանած իր նոր տեսահոլովակը ցույց տալու նպատակով։ Այն մայստրոյն շատ է դուր գալիս։ Ես էլ անակնկալում եմ քեզ համար, ասում է Նիկոլայևը և միացնում «Օզերո Նադեժդի» երգը, որը գրվել էր հատուկ Իրինա Ալեգրովայի համար։ Ավելին, հույսի լիճը Ալեգրովայի նոր համերգային ծրագրի բացման երգը։ Ալեգրովայի ոգևորությունը ավարտվում է այն րոպեին, երբ մագնիտոֆոնից հնչում է Ալլա Պուգաչովայի ձայնը։ Ալեգրովան մեղմ ասած հիասթափություն է ապրում։ Այդ օրվանից նա սկսում է ավելի քիչ հավատալ մարդկանց։ Դինամիկից հնչում էր Պուգաչովայի ձայնը, իսկ Ալեգրովայի աչքերից հոսում էին արցունքները։ Ահա այսպես Իգոր Նիկոլայևը արտահայտում է իր այսպես ասած վրեժխնդրությունը,
Թեպետ տարիներ անց նա խոստովանում է, որ այդ ժամանակ իր տուն քիչ քանակությամբ մարդիկ էին հավաքվում։ Նրանք գալիս էին, ուտում էին, խմում էին, ստեղծագործում էին, պարում էին ժամը 11-ից սկսած մինչև լուսաբաց։ Եվ նա բացարձակապես խտրականություն չէր դնում, թե ով պիտի կատարի իր երգը՝ Ալեգրովան, Պուգաչովան, թե իր կինը՝ Նատաշա Կարարովան։ Տարիներ անց անհարթությունը հարաբերություններում շտկում է Նիկոլայևի նոր երգը, գրված հատուկ Ալեգրովայի համար։ Խոսքը Կայսրուհի երգի մասին է, որը հետագայում դառնում է նրա այցեքարտը մեծ բեմում։ Վերջում ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հաղորդման գործընկերոջը՝ Գարիկին։ Հատուկ երգերի նախագծի այս թողարկումները նկարահանվում են Գարիկի մոտ առանձնատներում, ամբողջությամբ նորոգված հարմարավետ 3-5 և 6 սենյականոց 5 աստղանի առանձնատներ, մինչև 20 հոգու համար նախատեսված։ Palm Springs-ի հարևանությամբ գտնվող այս շքեղ առանձնատները նախատեսված են նրանց համար, ովքեր գնահատում են լիարժեք հանգիստը։ Առանձնատներն առանձնանում են նորավոճ դիզայնով, հարմարավետությամբ, մաքրությամբ և կոմֆորտով։ Գարիկի մոտ ստեղծված են հանգստի համար նախատեսված լիարժեք պայմաններ, նույնիսկ ամենաբծախնդիր մարդկանց համար։ Վայելեք հանգիստ ընկերներով կամ ընտանիքի անդամներով բնության գրկում, անմիջապես լճի ափին։ Ցանկության դեպքում կարող եք զբոսնել նաև նավով։ Ձեր տրամադրության տակ են բացօթյա կինոթատրոնը, լողավազաններն ու ջագուզիները, ինչպես նաև մաղալներն ու խոհանոցային բոլոր պարագաները։ Հարմարավետ 3, 5 և 6 սենյականոց 5 աստղանի առանձնատները նախատեսված են մինչև 20 հոգու համար։ Շոփինգի սիրահարները մոտակայքում կգտնեն լավագույն աուտլետները։ Ինդիո քաղաքից Գարիկի մոտ առանձնատներից ոչ շատ հեռու գտնվում են նաև կազինոները։ Անմոռանալի հանգիստ միայն և միայն Գարիկի մոտ։